Մարդկանց զբաղվածությունը, մարդիկ երբեմն շատ են իրենց թույլ տալիս զբաղվել, այն ինչ են ասում, որովայնային Փող աշխատելով։ հաճույքներով։ Հետո դժվարացել է ժողովրդի վիճակը, դժվարացել է։ Պետք է ժողովրդին, մեր ժողովրդի մեջ այնպիսի դիրք կա, այնպիսի ընդունակություն կա, որ պետք է պայմաններ ստեղծել այդ բոլորը վերհանելու համար։ Հոգուսով է եկել, ոգուսով է եկել։ Հա, հոգուսով եւ հա, այդ անպայման ճիշտ է եւ ես որ դուք կզգաք հոգուսով, կզգաք դա ճիշտ արտահայտություն է, հոգուսով է։ Եւ երիտասարդների հետ, ասենք, մտերիմ, որ խոսում ես, դժգոհում են, չգիտես ինչից, չբավարարելուց, բայց ուղղակի պետք է մի տեսակ շուռ գա, պետք է Մոտեցումը փոխել։ Պետք է մարդիկ իմանան իրենց, պետք է շատ պոեզիա մեծերին կարդան, իմանան։ Սայան ասում է, հոգուդ հետ զրույց արա մի քիչ դու քնելուց առաջ։ Երկնքի հոնքին նայիր աղունդ ֆռելուց առաջ, մի քիչ դու քեզ ծառը զգա կացինդ սրելուց առաջ, քուչակի սիրտ ունեցիր հայրեններ գրելուց առաջ, դա եմ ուզում, դա մարդիկ մեղք են, շատ մեղք են մարդիկ, իսկապես մեղք են, որովհետև հիմա ամեն մեկը կպել են այդ հեռախոսներից, բայց կարդալը մեծ արվեստ է, կարդալուց մեծ արվեստ չկա, կարդալը պոեզիա, դրանից մեծ արվեստ գոյություն չունի, հիմա չկա, մարդիկ, ես նայում եմ դպրոցական գրքերը, Ռաֆու, ասենք, Սամվելը մնացել է այսքան, չգիտես դա Սամվելը, Վարդանանքը Դեմիրճյանի այսքան, ինչ են անում, բա երբ պետք է Կպել են հեռախոսներին, արդեն ասացիք։ Ախար, հա, մեկ էլ տեսար մի բանի ժամանակ թեփ, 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 սեղմում են, իմանան, հետո դա չի, ուղեղի զոր տուր, ուղեղի զոր։ Շատ ճիշտ բան եք ասում։ Ժամանակ է պետք։ Ժամանակը մտել է, ժամանակը չի հերիքում, օրինակ ինձ ես հիմա ժամանակը նույն է ժամանակը, ես գիտեմ, որ որ այստեղ արեգակը ծագում է, այնտեղ պետք է մայր մտնի եւ այլն, նույն է, բայց ժամանակը չի հերիքում։ Չեք պարում, բայց երգում եք։ Երգում եմ, հա, չէ։ Բայց պարից հրաժարվեցիք։ Պարելու արդեն այդքան ունակ չեմ, երբեմն ուզում եմ տրտզամ ժողովրդի հետ։ Էդ ինչ լավ բառ ասացիք, տրտզամ, այսինքն հետները պարեմ։ Առողջականը, տարիքը ինչպես եք զգում։ Ես անբնական վթարի ենթարկվեցի 17 թվականին, ոտքերի կոտրվածքներ ունեմ եւ այդ ցավերի ազդեցության տակ էլ շաքար ձեռք բերեցի։ Այդ թե չէ։ Ինչի կարիք ունի այսօր մեր երկրում վաստակ ունեցող տարիքով մարդը, վաստակաշատ մարդը, ամենաշատ ինչ է հարկավոր։ Դուք տարիքի մասին մենակ հարցը չասեցիք, տարիքը ոնց եք զգում ձեզ։ Դուք ոգով երիտասարդ եք, թե ֆիզիկականը խեղճացրել է։ Ես չեմ զգում, որ ես այս տարիքին եմ։ Քանի տարեկան եք։ Քանի տարեկան եք։ 86 տարեկան եմ, 7-ի մեջ եմ մտել ես արդեն։ Ես չեմ զգում այդ բոլորը։ Ես ինձ ոնց որ չի բավարարում։ 40, 20, քանի տարեկան եք զգում։ Քանի տարեկան եք զգում։ 40, 20։ Չէ, ոչ էլ, ես ինչքան կամ այդպես, բայց ոգին պահպանել է պետք, ոգին։ Ափսոսում եմ, որ այսպես ֆիզիկապես ես հող ու ջրի մարդ եմ, այգի եմ ստեղծել, ծառ ու ճղի սիրահարված եմ բանի, բայց հիմա տղաս է անում մի քիչ դժգոհելով բան, ես հնարավորություն ունենայի իմ ծառերի հետ նորից զրուցեի։ Հայացքով եք ուղեկցում, ոչինչ։ Հա։ Առողջ եղեք, շնորհակալ եմ շատ, որ եկաք ու այս զրույցն ունեցանք։ Գլգլալ են ջուրն է իջնում, մշու-մշուշ սարերեն։ Գլգլալ են ջուրն է իջնում, մշու-մշուշ սարերեն։ Ճիտերները ծիվ-ծիվ եկան, գարնան գալը երգել են։ Ծիծեռները ծիվ-ծիվ եկան, գարնան գալը երգել են։ Գարուն չկա հայի համար, ծաղիկ ծիծեռ մեզ պետք չեն։ Գարուն չկա հայի համար, ծաղիկ ծիծեռ մեզ պետք չեն։ Գերեզմանս հողին հապսար, թող փուշ բուսն իմ վրեն։ Գերեզմանս հողին հապսար, թող փուշ բուսն իմ վրեն։ Հիմա մինչև վերջ որ ասեմ։ Բայց շատ տխուր է։ Գնա ծիծեռ, թող ինձ մենակ, վիշտը սրտիս հողի տակ։ Գնա ծիծեռ, թող ինձ մենակ, վիշտը սրտիս հողին տակ։ Ու պատվիրե ընկերներուն, որ չմոռնան հիշատակ։ Ու պատվիրե ընկերներուն, որ չմոռնան հիշատակ։ Այս վերջի բառերը եղբայրս էր շատ միանում, շատ էր սիրում։ Պատկերացնում եք, Իսահակյանը այդքան խորն է ապրել էր, հիմա կհամեմատեմ ինչ բայց երբ տեսնես թշնամու դեմ հայ ժողովուրդ ծառի պես, բայց երբ տեսնես թշնամու դեմ հայ ժողովուրդ ծառի պես, զենքը ձեռին հպարտ կանգնած հայեր լեռներ իրար պես։ Զենքը ձեռին հպարտ կայնած հայեր լեռներ իրար պես։ Ախ, այն օրը արի ծվա, գարնան գալը նոր կանչե, Ախ, այն օրը արի ծվա, գարնան գալը նոր կանչե, հայոց գարնան, որ բյուր արև, սիրտս խորեն ղողանջե։ Հայոց գարնան, որ բյուր արև, սիրտս խորեն ղողանջե։ Հրաշալի է։ Կարևորը իմաստը վերջում պոզիտիվ էր գոնե։ Մարդիկ գնահատել են, տեսեք, Ցրոնքի կռվում նահատակվել է Գուրգենը, Իսահակյանի նման մեծությունը ինչ է ձոնել իր վրա։